պայմանագրի ինչի մասն է։ Կարող որ խաղաղության ձեր վերած պայմանագիրը լինի, որ դե քանի որ խաղաղություն եք ուզում Երևանը, հաթաթեք, հանձնեք, ասենք ում հանձնեք, հանձնեք Ադրբեջանին, օրինակ եմ ասում։ Չէ, այդ խաղաղության պայմանագրում լիքը կետեր կան, որոնք պետք է նշված լինեն։ Մինչև Արցախ վերադարձի խնդիրը, միչև, միրոնքը, վերադարձի մասին է խոսքը, ժողով ջան, բնական իրավունքի, որ աշխարհը ամբողջությամբ ընդունում է, բոլոր պետություններ, գերդերություններ, միջազգային կազմակերպություններ, սրա մասին խոսել են, բայց այս մարդիկ չեն աշխատում։ Երկրորդ, օրինակ, մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը Արցախի, բանտելում են, մեր ռազմագերիները, մինչև այսօր, արդեն 4 տարի է մենք ռազմագերիներ ունենք բանտերում, մեկ տարին է բոլորում արդեն, բոլորը դա, թե չէ, չի բոլորը, լավ, կապ չունի, մեկ օր, մեր...